Երկո եթերում է երջանկության մեխանիկան։ Ընտանիքները շատ են, և նրանց երջանկության մեխանիզմն էլ տարբեր։ Բայց ես այսօր ուզում եմ անդրադառնալ մի ոչ սովորական ընտանիքի։ Նրանց ընտանեկան հարաբերությունների հիմքում ընկած է շարժումը, պարը։ Պարը կյանքի փոքրիկ մոդելն է, մի քանի րոպեում պարփակված իր էմոցիաներով, իր ապրումներով, իր գեղեցիկ գեղարվեստական դրսևորումներով։ Հետաքրքիր է, թե ինչպիսին է հենց այս ընտանիքը, առանց ապաղելու ձեզ ներկայացնեմ նրանց և ասեմ բարի գալուստ, կրկնակի բարի գալուստ, ինչու, որովհետև ընտանիքի այն ներկայացուցիչը, որն էլ մեղավոր հանդիսացավ այսօր նրանց հյուրընկալելու, եկել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, և պետք է ցավով նշեմ, որ այսօր միայնակ է, իր կնոջ և երեխայի հետ չէ, բայց կարևորը իր հետ նաև վերել է իր քույրիկին, Փեսային և նաև այն փոքրիկ երկու հրաշք բալիկներին, որոնց ձեզ կներկացնեմ։ Իմ այսօրվա հյուրն է M Dance Studio ստուդիաների հիմնադիր, տնորեն, պարող Գրիգորի Սեթրակյանը։ Բարի երեկո, Գրիգորի։ Բարի երեկո։ Ձեզ ինչպես դիմեմ, Գրիգորի, Գրիշա։ Ինչպես հարմար է գտնեմ, տարբեր ձևերով։ Ո՞նց են պարողները դիմում։ Այստեղ դիմեն Գրիշ, այնտեղ Գրիգորի։ Ահա։ Գրիգորի։ Նշեմ, որ Գրիգորին սկսել է պարել 7 տարեկանից, Հովսեփ Ժամամյանի բարեկամություն պարի խմբում, հետո արդեն Մոսկվայում շարունակել է զարգացնելով իր պարը, մինչև 19 տարեկանում է դա եղել, և 2004 թվականից ի վեր Միացյալ Նահանգներում շարունակում է պարը։ 2009 թվականից արդեն ակտիվ գործունեություն է ծավալում որպես պարուսուից բեմադրող, իսկ ներկայումս, ինչպես եւ նշեցի, M Dance Studio-ի հիմնադիրն է, ղեկավարը, մենք դրա մասին կխոսենք քիչ անց։ Նշեցի, որ Գրիգորի մենակ չի եկել, եկել է իր քրոջ ընտանիքի հետ։ Ներկայացնեմ Գրիգորի քույրիկին Լիանա Սեթրակյանին, մասնագիտությամբ դիվանագետ։ Բոլոր կանայք են դիվանագետ, բայց Լիանան նաև մասնագիտությամբ է դիվանագետ։ Երկու տարի աշխատել է ՄԱԿ-ի գրասենյակում, նաև աշխատել է Մքեն Էրիքսոն միջազգային գովազդային գործակալությունում որպես գովազդային բաժնի ղեկավար, հետո Dim Communication գովազդային գործակալությունում որպես մեդիա և գովազդի բաժնի ղեկավար, ինչպես տեսնում եք, դիվանագետ գից ղեկավար, և արդեն ներկայումս իր եղբոր M Dance Studio-ի գործադիր տնորենն է աշխատում իր եղբոր մոտ M Dance Studio-ում, և ինքն էլ պարուհի է, 8 տարից զբաղվել է պարով։ Բարի երեկո, Լիանա, և բարի գալուստ։ Լիանայի կողքին նստած ժպտադեմ երիտասարդը Լիանայի ամուսինն է, որը մասնագիտությամբ ռեժիսոր է և ժամանակին ավարտել է մանկավարժական, այն ժամանակ դեռ ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի հեռուստառեժիսուրայի բաժինը Արշակ Մարգարյանի ղեկավարությամբ։ Այնուհետ աշխատել է տարբեր հեռուստատեսություններում, Արմենակոպից սկսած մինչև Հանրային TV, Երկիր Մեդիա, Կարգին Ստուդիա, Proxy PR, Eskiz, գովազդային գործակալություններում շարունակել և հասել է 12 channel, ժամանակին Հայ TV։ Բարի երեկո, Սերգեյ։ Բարի գալուստ բոլորիդ, ինչպես տեսնում ենք, երկու փոքրիկ հրաշքներն արդեն ակտիվորեն իրենց լավ են զգում, ես ներկացնեմ այս փոքրիկ ակտիվիստուհուն, Էմիլի Դավթյանը 2 տարեկան է և դեռևս չի գնում մանկապարտեզ։ Ոնց հասկացա, շատ է սիրում քեռուն։ Այլյանը։ Էմիլի կողքին բարի ժպիտով փոքրիկ հրաշքը, Ադրիանա Դավթյանը 6 տարեկան է, սովորում է TIV 71 դպրոցի առաջին դասարանում և ինչպես հասկացա, նաև սիրում է պարել, չէ՞։ Ասելով բարի գալուստ, Գրիգորի առաջին հարցը, որը պետք է տամ, ինչներ առիթ կամ պատճառ հանդիսացել այս անգամ Հայաստան գալու և ինչ վիճակում են ձեր ստուդիայական այստեղի աշխատանքները։ Արդյոք այդ տարբերությունը կա դպրոցների Ամերիկայի և այստեղի։ Տարբերություն իհարկե կա, գլխավոր պատճառներից մեկը իհարկե ստուդիաներ և մի քանի այլ գործնական հանդիպումներ, որ պետք է ունենայի։ Հիմա եկել եմ այստեղ, արդեն այստեղ կլինեմ 2 շաբաթով, այդ 2 շաբաթվա ընթացքում կդասավանդեմ M Dance Studio-ում, որից հետո կվերադառնամ արդեն հետ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ պետք է գնեմ Թայվան այնտեղ դասավանդել։ Տայվան։ Այո։ Ինչ հայկա այնտեղ, բոլորին դա չէ հետաքրքրում։ Գործունեությունս, որտեղ որ ծավալում եմ, միայն հայերի հետ չէ, այսինքն տարբեր ազգերի, որտեղից որ հրավերք լինում եմ, այնտեղ գնում եմ, աշխատում եմ, աշակերտներին պատրաստում եմ մրցումների, աշխարհի առաջնությունների, տեղեր կա, որտեղ գնում եմ և միայն բեմադրություններ եմ կատարում, ինչ-որ երկիչների համար կոնկրետ։ Կոնկրետ եղել են դեպքեր, որ մենք այստեղի հայերը շատ ենք սիրում հոլիվուդյան դերասանների կյանքի մեջ մխրճվել, եղել են դեպքեր աշխատելու մեծանուն արտիստների հետ։ Եղել են, իհարկե եղել են, Սելին Դիոնի հետ եմ աշխատել, այսինքն բեմադրությունների ընթացքում աշխատել եմ պարողների հետ, դասավանդել եմ, Վեգասում լրիվ շոուում եմ աշխատել։ Լարիվում։ Լրիվ, այո։
Ինչպես նաև մի շարք այլ նորից երկիչներ, վերջերս գալուց մեկ շաբաթ առաջ Յանի խմբի որոշ երաժիշտներ առանձնացել են խումբ են կազմել, ֆոտոյի Յանին այլ երաժիշտ։ Ոչ դղարնում են, չի անունը։ Այդ խմբի հետ վերջերս ունեցանք նաև մի հատ փուճուր համերգ, որտեղ որ մենք պարում էինք 4 պարեր բեմադրված։ Քիչ լատինաամերիկյան պարերը ժամանակին ճիշտ է բում ունեցան եւ անգամ Հայաստանի Հանրապետության ոչ այդքան բարենպաստ պայմաններում շատ գեղեցիկ պարուխներ զույգեր էին ծնվում, բայց երբ դուք սկսել եք, այդ ընթացքում բավականին պրոբլեմատիկ ժամանակահատված էր, սկսած 90-ականներից եւ արդեն պոստֆակտում խորհրդային տարիների փլուզում, անլույս տարիներ, տնտեսության անկում, մի խոսքով, ինչից որոշեցիք գնալ բարի ուղությամբ, ինչից սկսվեց դա եւ ինչպես զարգացավ ձեր աստիճանը դեպի վեր։ Առաջիկայիններս բարի եղել են զու ծնողներս պատճառով, քանի որ նրանք գտնում են ես մի քիչ ամաչում եմ, մի կողմի վրա քաշված եմ, որոշեցին, որ տան ավելի ազատ ինձ զգամ, ընկճված չլինեմ։ Հիմա չգիտեն ինչպես, չէ՞, հավաքել։ Հիմա մեկ-մեկ փոշմանում են, որտեղ են։ Որից հետո արդեն ես ինքս ընտրեցի, այդ ժամանակ զբաղվում էի բոքսով եւ բասկետբոլով, որոշեցի, որ բարով շարունակեմ, որտեղ ավելի հարազատ էր ինձ եւ շարունակեցի։ Այսինքն բոքսին եւ բասկետբոլին հաղթեց պարը։ Այս դեպ իմ տարբերակում հաղթեց պարը։ Եղել է մեկը որպես ուսուցիչ, որն ուղղորդել է եւ որը ձեր այսօրվա գործունեության հիմքում է կանգնած։ Այսօր իմ ուսուցիչները եղել են տարբեր, սկսած փոքր ժամանակից, ինչպես նշվեց, Հոսեփ Շամամյանի մոտ, այսինքն այնտեղ մարի առաջիկայիններս, հետո արդեն Ռուսաստանում եւ արդեն Անգլիայում, վերջին իմ դասատները եղել են Անգլիայից, միջազգային կարգի մրցավարներ եւ բարոսիստներ, որոնք աշխատում են աշխարհի լավագույն զույգերի հետ։ Եվ իրենց հաստենը մի քիչ արդեն ինքնին խնդիր է, պետք է ինչ-որ մի արդյունքների հասնես, որ կարողանաս իրենց մոտ ընկնել։ Շնորհակալություն։ Ի տարբերություն Գրիգորի, որը սիրում է պարել, ոնց հասկացա, փոքրիկ հրաշքները սիրում է նաև նկարել եւ գրել։ Այո։ Ոնց նաև պատերին են գրում տանը։ Եղել են դեպքեր, բայց հիմնականում հանգիստ են եւ նմանատիպ բաներ հազվագյուտ են լինում։ Հիմնականում մեր չարաճճին Էմիլինը։ Դե Ադրիանան ավելի զուս։ Լիանա, ձեր երկու դուստրերի անուններն էլ շատ յուրօրինակ են եւ տարբեր։ Տարբեր թե հայկական իրականությունից, թե մեր մտածողությունից, հա, եւ ասես նրանց երկուսին էլ բնորոշում են։ Ինչու եք որոշել հենց այդ անուններ եւ ինչպես եք ընտրել։ Շատ անգամ ես կարծում եմ անունն էլ նշանակություն ունի, անպայման։ Եվ ընտրել եմ հատուկ օրիգինալ լինելու համար, եւ օրիգինալը բացի նաեւ որ անունն էլ խոսի արդեն իրենց բնավորության մասին։ Եվ ստացվել է։ Եվ Էմիլի ստացվել է փոքրիկ ֆրանսուհու կերպարով։ Այո։ Իսկ Ադրիանան ավելի հավասարակշռված, գոնե տպավորությամբ այդպես է։ Իրականում այդպես է։ Սերգեյ, բոլոր հայ տղամարդիկ ունեն հատուկ բզիկ, այլ չեմ կարող այդ բառը այլ կերպ օգտագործել, որ առաջինը պետք է տղա լինի։ Հետաքրքիր, դուք ինչպես եք այդ հարցին նայում։ Ես միշտ ուզեցել եմ առաջին աղջիկ ունենամ, որովհետև միշտ սիրել եմ աղջիկ երեխա։ Հիմա ուզում եմ, որ տղա էլ ունենամ մի օր։ Ոնց, շատ աշուտապույտ, եւ եթե այսպեսի որակի, ապա ոչ թե մեկ, այլ գոնե երկու։ Աստված տա։ Եկե, իսկ անվան այսպիսի օրիգինալ անուններին դեմ ոչինչ չունեիք։ Չէ։ Շատ այնպես պատերազմներ էր գնում, ինչ դնենք անունը աղջիկների։ Ես, քանի որ միշտ եղել եմ նո մասնագիտությունից ելնելով խառը զբաղված, իմոտ չի ստացվի այդ։ Դամար միշտ վստահել եմ Լիաննային, որ ինքը միշտ ընտրի անունը եւ հաստատ ստացվել է 100% է ստացվել։ Սերգեյ, դուք մասնագիտությամբ ռեժիսոր եք։ Այո։ Վստահ եմ, որ կգա մի ժամանակ, երբ կցանկանաք ձեր աղջիկներին նկարել, բայց ինչպես է ռեժիսորը հանդիպել դիվանագետ, ոչ այդ պարուհուն, ոչ այդ արդեն ղեկավարին, ո՞նց եք ձեզ ու գտնում իրար հետ։ Սկզբից դժվար, երևի թե։ Մենք դեռ Լիաննային կհարցնենք այդ դժվարությունների մասին։ Շատ շատ երկար ենք մենք լեզ ու գտել իրար հետ։ Հանդիպել ենք Բաքում։ Ում։ Այստեղ կարևոր հարց է ցակում։ Ինչ էիք դուք անում իրենց Բաքում։ Փրախաձիլ միմը։ Կողքով անցնում եք։ Տեսա մի քեղ կին է կանգնած, այ մարդ։ Չբռնեմ ամուսնանամ։ Չէ, ես երկար ժամանակ ապրել եմ Հունաստանում եւ երբ վերադարձանք մենք ապրում էինք այդ հայաթում վարձով։ Ատեղ էլ հանդիպեցինք։
Հետո Լիանա հանդիպեցիք, մոտեցավ։ Ինչ ասաց։ Առաջին անգամ, գիտեք, երբ որ ես Սերգեյին տեսա, ոչ թե մոտեցավ, այլ հայացքներ։ Այսինքն հայացքների փոխանակում եղավ ու չափից ավելի շփոթեցրեց իր հայացքը ինձ։ Հունական հայացք։ Ինքը, այսինքն, տպավորություն էր Տոգայո։ Տպավորություն էր, որ ինքը վաղուց էր ինձ նայում, բայց ես չեմ նկատել դա, եւ ես հանկարծակի տեսնելով իր հայացքը շփոթված, չհասկացա ինչ է կատարվում եւ շրջվեցի, բարձրացա, այսինքն, մեր մուտք։ Բարձրացա մեզ մոտ։ Իսկ դրանից հետո արդեն դե թող Սերգեյը պատմի։ Ինչքան Սերգեյ, ինչքան տևեց գրավելու այն անարիգ բերդը։ 5 տարի։ Ինչ եք ասում։ 5 տարի ի՞նչ եք անում այդքան։ Գրավում եք։ Դա։ Լիանա ջան, ինչ կոմպլիմենտ երկար։ Ինչ էր եղել։ Փորձում էի հասկանալ։ 5 տարի, Լիանա։ Սերգեյը ինքը բավականին փակ է։ Այսինքն փորձում եմ անել, դուք էլ այդքան բաց չեիք։ Չէ, ես բացի նկատի ունեմ, այսինքն ես խոսում եմ, շփման ընթացքում ինձ կարելի է ճանաչել։ Սերգեյին մի քիչ դժվար էր ճանաչել, եւ ես փորձում էի ճանաչել իրեն։ Հարցականները շատ էին, եւ երբ որ արդեն զգացի չէ, դուրս բավականին գալիս է։ Վատ տղաքի։ Արդեն որոշեցի, որ այո, կարող ենք համատեղ ընտանիք կազմել։ 5 տարի հասունացնելուց հետո այդ գաղափարը, ինչպես արեցիք հենց արարողությունը եւ եկեղեցով պսակվեցիք թե ոչ։ Այո, իհարկե, եկեղեցով անպայման։ Ну, կարելի ասել որոշ չափով, օքի, հայկական հենց ավանդույթներով ամեն տեսակի։ Ուզում եմ ձեր ընտանիքից անցում կատարել ձեր ընտանիքի մյուս մասին, Գրիշա, նայում եմ ուշադիր, այսինքն լսում եմ եւ նայում եմ ուշադիր, տեսնեմ, որ երկու փոքրիկ հրաշքների հետ հանգիստ լեզու ես գտնում։ Հետաքրքիր է, դուք ձեր կնոջ հետ ինչպես եք հանդիպել, երբ եւ եթե ճիշտ գիտեմ, երկուսը դեռ նույն մասնագիտության մեջ եք։ Դա որքանով է օգնում ընտանիքում կամ գուցե խանգարում։ Երկուսը parallel ենք զբաղվում, այսինքն հանդիպել ենք պարահրապարակում։ Հենց այդպես պարահրապարակում տեսակ հոբ առաջ անգամ մրցման երբ որ գնացի, ինչ որ մրցում է տեղ ունեմ Ամերիկայում, եւ ես գնացի, այնտեղ տեսա իրեն, որից հետո արդեն այնպես ստացվեց, որ մենք նույն ստուդիայում պարապում ենք, որտեղ ինքն էր մրցման։ Հա, ինքն էր մրցման։ Եվ նույն ստուդիայում ինքն էր գալի պարապում, որից հետո արդեն սկսվեց շփումը եւ ծանոթացանք, այսինքն ընկերներ էինք բոլորս միասին։ Որից հետո ես ստուդիան ունեի արդեն, աշխատում եմ ստուդիան բացել ունեմ, բայց ակտիվ չէի այդպես, զբաղվում եմ այն մրցումներով, այսինքն լրիվ չէի տրամադրված մեն դասավանդելով։ Իմ մրցումների գնացած ժամանակներ, որպես մրցումների եմ եկնում Ամերիկայից դուրս, ինքն էր փոխարինում ինձ։ Այսինքն ինձ շատ հարցերը մոգնել էր այդ օգտվել այդ ժամանակ։ Ուհ։ Եվ դրանից հետո ածավ հասնացա որը ժամանակ, հասնացա այն պահը, երբ որ ես հասկացա, որ շատ երեխա եմ ուզում արդեն։ Ես միշտ էի ասում եմ, այսինքն փուչուրի քիչ բան։ Դա ասում են տղամարդու կողմից իր ամենամեծ դրսևորումն է, երբ նա ցանկանում է ունենալ երեխա այն գեներից, այն կնոջից, որին որ սիրում է։ Այդպես ասում են, իհարկե։ Եվ այդպես ստացվեց եւ ամուսնացանք։ Օգնում է թե չի օգնում։ Ընտանեկան հարցը իհարկե մեկ-մեկ խանգարում է, քանի որ երբոր գործի տեղը ինչ-որ վեճը լինում է։ Հետո գալիս է ակամայից տանել է այդ նույն վեճը շարունակում։ Այո, դրա համար փորձում եմ տուն շատ չգնալ։ Շատ լավ մեթոդներ։ Իսկ ձեր դստեր մասին պատմեք, հաղթանակ նշանակող անուն ունի, հա, Վիկտորիա։ Վիկտորիան։ Վիկտորիան իմ արդեն իր անունով նույնիսկ մրցում եմ հասցրել անեն, այսինքն Վիկտորիայի մրցումը տեղ ունեցել Ամերիկայում, Բուճուրիկ մրցումը, որտեղ պարողները գալիս էին մասնակցում, բայց մրցումը կրմել իր անունն է։ Ուհ։ Իմ համար շատ սպասելի է եղել, քանի որ չգիտեմ, շատ եմ ուզում, որ արդեն նշեցի, ուզում եմ Բուճուրի ինչ-որ մի բալիկ ունենա, եւ երբ որ ծնվեց իր նման մանավանդ, այսինքն չգիտեմ, երևի ինչ տեսակելն է, շատ կսիրեի, բայց իր տիպը, որը որ դյուրատուկ է, այսինքն իր ժպիտով ամեն ինչով ինձ այնքան է ինքը ուրախացնում, որ երբ որ դուրս ես գալի, հետո ինչ-որ մի պահ գալիս ես տուն ես մտնում, ինչ ուզում այդ օրը հետ կատարվածնի, իր ժպիտը որ տենում ես, արդեն օրը ոնց որ նոր պատրաստես նորից սկսելու օրը։ Եվ իհարկե այդ ժպիտը բոլոր հայրերը սիրում են, մանավանդ երբ աշխատանքից գալիս են, վայելում են երեխան եւ գնում են, իսկ այդ ամբողջ ծանրությունը կրում է կինը իր ուսերին։ Լիանա, բողոքեք, քանի կարիք։ Միանշանակ մեր հայկական իրականությունը դա է, եւ հիմնական ծանրությունը ընկած է կնոջ վրա, բայց ես չեմ կարող չնշել նաեւ նա, որ Սերգեյը շատ անգամ ինձ օգնում է, այսինքն
թե երեխաների հետ կապված, թե տան կենցաղի հետ կապված, հա, շատ բաներ կան, որտեղ որ ես ինձ թիկունք եմ զգում իրեն։ Հիմնականում իրավացի եք, հենց այդպես էլ հայ իրականության մեջ դա այդպես է։ Երեխաներին մանուկ հասակում օրորոցային երգել եք ավելի փոքր տարիքում։ Այո։ Որն է եղել օրորոցային երգը։ Իմ փոքրիկ նավակը Ռուբեն Հախվերդյան։ Այո, շատ անգամ, եւ բացի դա Սպյատ ուստալոյի դիտիշկի։ Ոչինչ չի փոխվում։ Այո, բոլորս գնել ենք այդ երգի տակ։ Սպյատ ուստալոյի դիտիշկի, ես անգամ նոստալգիա էի ապրում երգելու ընթացքում, ինչպես նաեւ մեր մուտն ընկել է ուշ է արդեն, ես այսպես ասեմ, միշտ չի որ շուտ են քնում եւ ստիպված ես լինում բոլոր երգերը հերթականությամբ երգել։ Մինչև սպառ արթնանում են։ Մինչև կկնի։ Երեք անգամ։ Շատ անգամ։ Բայց ես հասկացա Սերգեյն էլ կողքից կամած հարվածային գործիքներ է ապահով։ Վերջում վերածվում եք եւ ուրախությամբ։ Մենք գանք ընտանիքից, էլի ընտանիքին վերաբերող մի ասպարեզ, որն է գործնական դաշտը, խոսքայեմ dance studio-ի մասին է։ Հետաքրքիր է, սովորաբար ասում են քույր եղբայր դժվար են աշխատում կամ ազգականների հետ աշխատել պետք չի կամ չիտեմ ընկերների հետ ընկերություն է պետք անել։ Դուք 4 ստուդիա ունեք արդեն աշխարհից տարբեր երկրներում։ Այո, 4-ը գտնվում են տարբեր երկրներում։ Որոնք են։ Սերբիան, Լիբանանը։ Սերբիան, ինչ Սերբիա։ Բայց ինչու ոչ Սերբիա։ Չգիտեմ, ես չեմ եղել Սերբիայում։ Մեզ համար անհասկանալի է ինչ է Սերբիան, չէ՞։ Չէ, շատ լավ տեղ է, ինձ ովքեր չեն եղել, ասեմ կարող են գնալ, այսինքն ինքը համարվում է դիֆերենս այնտեղ է հասկացա Եվրոպայի ինչ որ մի կենտրոն է, քանի որ այնտեղ ավելի ազատություն կա ամեն ասպարեզում, թե խմիչք եւ ամեն ինչի, Եվրոպայից շատ երկրներից հանդիպում են այդտեղ, այսինքն շաբաթ կիրակի օրերը անցկացնելու համար իրենց։ Ես որ այնտեղ այդ ժամանակ այդ ամենը հասկացա։ Մյուսը Բեյրութում է, Լոս Անջելեսում եւ Երևանում։ Ինչ վերաբերում է դժվար աշխատելուն բարեկամի հետ, ես վստահում եմ Լիանային այն գործը, որ ինքը որ անում է, քանի որ մենք բաժանել ենք, ամեն մեկը զբաղվում է իր իսկ գործով։ Ես նույնիսկ երբ որ գալիս եմ այստեղ, ոչ չեմ խառնվում ոչ մի կերպ այն գործին, որը որ իրանը վստահված։ Երբ որ ես գալիս եմ այստեղ, հանդիսանում եմ որպես պարուսիս նույնիսկ։ Ճիշտ է, ասել եմ հիմնադիր, այսինքն գաղափարներ եւ ամեն ինչ օգտվել ենք այդ ամեն ինչից, ինչ որ ես ունեցել եմ, բայց ամեն ինչ հիմա ղեկավարելը տրված է Լիանային, որը որ շատ հիասքանչ անում է, այսինքն 3-4 ամսվա մեջ ստուդիան ինքներն այնպեսի աճացույց տվեն, որ ինձ համար շատ զարմանալի էր, ինքս ես զարմացել եմ։ Իհարկե դա նաև շնորհքն է մեր պարուսույցների, որոնք աշխատում են մեզ հետ։ Ես է գալիս եմ, միանում դասավանդում եմ եւ գնում եմ, չեմ խանգարում իրան։ Ես ուզում եմ նշել, որ մեր խոսակցությանը զուգահեռ այստեղ ընդանում է լրիվ այլ փոքրիկ մանկական շշուկով լի խոսակցություն, չեմ կարող հասկանալ ինչի մասին են զրուցում երկու քույր, բայց հետո քիչ անց մեզ համար կբացահայտի Ադրիանան, Լուսան։ Լիանա, ձեր ամուսինը աշխատում է հեռուստատեսության բնագավառում, հա, եւ հետաքրքիր է, որքանով եք նրան հասցնում օգնել, ուղղորդել կամ գոնե հետևել մյուս հեռուստատեսությունների աշխատանքի, որպեսզի ընդհանուր պատկերը կազմեք, որովհետեւ վստահ եմ, նա գործի մեջ այդ ամենը չի հասցնի տեսնել։ Շատ անգամ փորձում եմ հետևել բոլոր այն ծրագրերը, որոնցով, այսինքն որտեղ որ ինքն է, եւ իմ գնահատականը տալ։ Կան ծրագրեր, որոնցով նա զբաղվում է, եւ ցանկություն եմ հայտնում, որ շատ անգամ ինքը ինձ ցույց տա այն ամենը, ինչը որ դեռ եթեր չի հեռարձակվել զուտ նրա համար, որ շատ քանի որ ասպարեզը հիմնականում ինչպես նշված էր, գովազդային ոլորտն է, եւ այն ամեն ինչ որ կապված է գովազդի հետ, ինձ միշտ հետաքրքրում է։ Փորձում եմ հետևել եւ իմ կարծիքը հայտնել։ Շնորհակալություն, Սերգեյ, գովազդային ոլորտ ասում ենք մի բառով, բայց իրականում դա հազարավոր ներփություններով լի մի ասպարեզ է, մանավանդ հայերի համար, որովհետեւ աշխարհը աշխարհով, բայց հայերը շատ սպეციფიկ ենք մեր բնույթով։ Սահմանափակ։
Naiv, guta da elen nerastum. Gatale cartea Govaz Dov neras delu, en gahtnik, vori arciun cum marte ci hocnum, ait Govaz da svatzic. Baiți în calume, e butume, ait tu telica. Asta nu șad de jvale de anel. Văd, ever, ești tu nasta, nu? Ce, un asta am ce mașca să-l ci ghidem, baiți arta saman guta e avelișat ca în steh. Steh, martic, ce met masă, patvidatul meri ce nu. Asec, asec, hangist, asec, ai bară, heci ce-mi văstahu? Nu, ce-mi văstahu el, băi, ți-i dam ca să ce-n carum în calen, e nici ori caroghe sa în el, u, e nici ori anumes. Anumes imna ca în nici ori iran pa anjumen. U, asec. Isc ce carogan? Hamozel vor ipsef te iren pa anjumen, da, băi, zârte sa cheta, parta drept. Ce, care le aveți, meca, li, liarjec ce scara linel. Deci, șat handalul de pkere în Ierel, nu-i nici. Căpat mec mecanic. Nu, căpat mec miată, băi, ce masi umhet. Da. Mi-am cam zangekav. Aha. Da, taram arter, asec. Când era cu oșul, m-a pătit în jargonul, hosam, asec, avel. Uzmem miat reglamația pat, vedem. Asec, hai, ce cuzum. Asec, te handi pe hosam, handi pe țing. Utens încă chismer era fantazia nerov, fără șat, hândaluer. Eli ce muzuma să mici fantazia, asta încă concreta na ovele. De reclamația ne-l mici ciușețov, care mă tau răpți mihin cocu, e sartem patcheaz. E tăi bară lăsăl, sartem ghite sures din. Sergei, în tanul armam, începesc că vorea că ai să va herostate să în daște, manavant, aș fa telov, nor rebranding, ierați herostate să în niciavai. Așa de jvale, ai să urci, aș fa tel herostan cheluțunum, pahel herostan cheluțune, așa meți tahseri heta ca față. Ies, ciște asing, cochiți marte mai, ies vor pe să aș fa torem, da, așa var, ierevume. Vor, iete uzumez herostan cheltuim caruțel, da, ca față șat mesta axeriet. Da. U, esor, herostaditorul ce pat cheleați nu proste, axeri, asenc, ceapă, cam, u, miște, asenc, canadatorul ne mote nu, u, ștoș, tu știi, fazi el, ești. Șați nori acale, duc iar că nu-și mai ca axeri masin, este asem vor herostat, este un naiv, vorbesc bart organisme, șat, bart, e. Սխալ մարդը, սխալ տեղում կարող է կործանել համակարգված արդեն հստակ աշխատանքը։ Բայց այսօր հեռուստատեսության մասին չէ խոսքը, այլ Պարի, Պարու ապրող մարդկանց եւ Պարային M-Dan Studio-ի, որը 4 ստուդիա ունի փաստորեն աշխարհով մեկ։ Գրիշա, դուք բազմաթիվ մրցաշարերի, մրցույթների եք մասնակցել եւ հետաքրքիր է կան վառ տպավորված, հիշված մրցումներ, որոնք ձեզ համար աստիճանի պես են դարձել, հա, օգնելով բարձրանալ։ Իհարկե եղան, այսինքն յուրաքանչյուր մրցում ինքնին աստիճանը, մի աստիճան, որ հաղթանում ես անցնես մյուսին։ Բայց եթե լավ ես սպարում, չէ՞։ Եթե վատ պարես, աստիճան է ներքև։ Դա էլ ինչ որ, երբ որ վատ ես սպարում, դա քեզ համար փորձ է եւ դառնում է ինչ որ դասիրակչական ինչ որ բան, որ մյուս անգամ պետք է ավելի լավ պատրաստվել եւ մյուս մրցումին ավելի լավ հանդես դուրս գալ։ Սկսած Հայաստանի առաջնությունից, որտեղ այսինքն առաջի տեղ եմ գրավել, բաց առաջնություն հետո օֆիցիալ, այսինքն աստիճան է, որը մեկը միս հետ անցնում ես, հետո դառնում ես ինչ որ Կովկասի չեմպիոն, հետո երբ որ գնում ես Ռուսաստանում ինչ որ աշխարհի բաց առաջնություններ ես մասնակցում եւ արդեն եզրափակիչում ես, դու արդեն մեծ ինչ որ մի քայլ եք ես համար։ Ռուսներն ուժեղ են Լատին Ամերիկյան պարերում։ Հիմիկվա դրությամբ կարելի ասեմ, պարողների 80%-ը, եթե չխափեմ, եթե ոչ ավելին նույնիսկ, ռուսներ են լինում, զույգերի նույն կեսը։ Կանայք թե աղջիկ, տղամարդիկ։ Երբ տղամարդիկ եւ կանայք, երբ որ ես Մոսկվայի գնացել, իմ զույգս Ռուսաստանից էր, Մոսկվայից էր ռուս էր աղջիկը։ Մենք Հայաստանն ենք ներկայացնում, բայց այսինքն կեսով չափ մեր զույգը Ռուսաստանի հետ էր բաղկացած։ Որից հետո արդեն Ամերիկայի առաջնություններն էր, որովհետեւ ես արդեն դառա նույնպես չեմպիոն, դա էլ մյուս քայլն էր ինձ համար, որ արդեն անցա եւ դրանից հետո մի շարք այլ աշխարհի բաց առաջնություններ, որտեղ գրավեցինք առաջի տեղը։ Աստիճան առ աստիճան շարժվեցինք դեպի առաջ։ Ամենամեծ շնորհակալությունը լավ ուսանողի, լավ աշակերտի ելույթն է, կամ այն գիտելիքը, որը տալիս ես դրա վերադարձը։ Ես գիտեմ, որ վերջին Փարիզ թե կարող ես նախագծում, եթե ճիշտ եմ ասում, ձեր աշակերտներից մեկն էր հաղթողը։ Այո, Փոլ Կարմիրյանը, որը որ հաղթեց մրցույթը, իմ աշակերտն է, որը որ սկսել էր ինձ մոտ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այսինքն երբ որ ասում եմ աշակերտն, ասել է իր հիմնական պարաձևը լատինամերիկյան պարաձևն է, բայց ինքը պարում է տարբեր պարային ոճեր,
իրեն հետ հիփ-հոփով զբաղվում է Միրանե Կիրակոսյան, մեր բարողներից, Ալենին contemporary hip-hop-ով Վարդանը, որը զբաղվում է բալետով եւ մի շարք այլ օտար ազգյա բարձրիստներ։ Վարդանին ու Միրանին բարևներ, որոնք որ այնտեղ գործունեություն են ծավալում եւ իրենց մոտ է դասերը վերցնելով եկավ այդ մրցմանը մասնակցեց այստեղ, որտեղ նրան օգնեցին այստեղի բարձրիստները, որոնցից որոշ մասը աշխատում են մեզ հետ MDN ստուդիայում, որոնց շատ շնորհակալ եմ եւ իրենց օգնությամբ կարողացավ հաղթարել այդ մրցումը, գրավել առաջի տեղը եւ վերադառնալ պատվով հետ մեզ հետ։ Մեզ համար առաջի կարելի ասեմ քայլն էր MDN ստուդիա համար այդպես ինչ-որ մի միջոցառման մեջ, այդ հերոստատեսային ինչ-որ ծրագրում նախագծում մասնակցելը եւ առաջի կարելի ասել շատ հաջող կարծում եմ։ Հիմա փորձում ենք արդեն անցնել մյուս ծրագրերին, երկրորդ եւ երրորդներին։ Լիանա, երբ ժամանակին ես որոշում էի կայացնում ընդունվելու թատերական ինստիտուտ, ինձնից մեծ քույրը Էդիտան ամեն ինչ անում էր, որպեսզի ես չանեմ դա։ Անցան տարիներ, ես հասկացա, թե ինչ էր նա փորձում ինձ հետ պահել։ Դուք եղել եք առիթը Գրիգորի Պարի ուղղությամբ խորանալու։ Այո։ Այսօր երբ հետադարձ հայացք եք նետում, չեք ուզում հետ տալ անիվը եւ այնպես անել, որպեսզի միանշանակ։ Ես շատ անգամ եմ մտածել այդ մասին, որ եթե միջազգային հարաբերությունները ավարտելուց հետո բավական դժվար է մասնագիտությունով աշխատել, եւ եթե ես շարունակեի Պարի ասպարեզում, մասնագիտությամբ վստահ կաշխատեի, որը շատ կարեւոր եմ գտնում։ Դժգոհ չեմ անցած իմ ողջ կարիերայի համար, բայց ամեն դեպքում Պարը ինձ համար շատ ավելին է, կյանքով լեցուն, մշտապես ուրախ բարձր տրամադրությամբ դու ստանում ես, դիմացինի տալիս ես, եւ միևնույն ժամանակ ես շատ անգամ ասում եմ, Պարի միջոցով մարդիկ կարողանում են իրենց էմոցիաները փոխանցեն, թե դրական, թե բացասական։ Դրականը փոխանցելով դիմացինին հաճույք են պատճառում, բացասականի դեպքում ոչ մի կերպ չեն վնասում։ Այդ ճիշտ է, մանավանդ որ գեղագիտական գերագույն հաճույք է պատճառում գեղեցիկ Պարային զույգը, բայց ասում են Պարն առանց կրքի դառնում է մարմնամարզություն։ Գրիգորի, դուք ձեր կնոջ հետ եւ Պարընկերներ եք եւ զուգընկերներ եք եւ գործընկերներ եք, բայց երբ գործընկերը Պարընկերը փոխվում է, երկուս տեք, թե իր համար, թե ձեզ համար, արդյոք դա չի առաջացնում կոնֆլիկտային իրավիճակ։ Այո, ես որովհետև դերասանների մոտ դա խնդրեմ է։ Երբ ես մրցումների եմ մասնակցում, ես չեմ մասնակցել իր հետ, մասնակցել եմ ուրիշ զուգընկերի եմ ունեցել, ում հետ որ հասել եմ այդ բարձունքներին։ Հիմա ներկայացությամբ, երբ որ բարում ենք իրար հետ, իհարկե, երբ որ զույգդ փոխում ես, անպայման մի անգամ զգացում ես, քանի որ այդ զույգին կառավարելու հարցը, երբ որ փորձում ես զբաղվել, շատ աղջիկներ չեն կարողանում հասկանալ, թե որտեղ ես ուզում, որ նրանք գնան, որ կողմ շարժվեն, քանի որ ամեն ինչը տեղի ունենում ձեռքի միջոցով եւ ոչ թե ինչ-որ բարային, արի այստեղ կանգնի, գնա այնտեղ կանգնի։ Ժեստով։ Հա, դրա համար եթե ձեռքի միջոցով երբ փորձում ես իրեն հասկանալ, այսինքն երբ ձեռքը բռնած ես, դա ժամանակ է պահանջում, որպեսզի զգան իրեն, զույգը զգա քեզ եւ ամեն ինչ շարժվի դեպի առաջ։ Իսկ խանդ, իրար չհասկանալ պահի տակ, ընդ որում նույն հաջողությամբ եւ ձեռքին ու ձեզ կարող է խանդել եւ դուք նրան, չէ՞, չոր մեկը իրեն ուղղորդում է, թե որ ուղղությամբ գնա։ Խանդի առումով չէ, երևի բացառում է եւ իմ մոտ եւ իր մոտ ինչ որ խանդի զգացողություն չեն կունեցել։ Իր դեպքում է կարծում եմ չի ունեցել, այսինքն երբեք այդ ինչ որ վեճ չեն կունեցել հատուկ խանդի հողի վրա։ Խնդիր չկար այդ հարցում, երկուսը էլ այսինքն նորմալ մոտիկացիան ունեն։ Իսկ պրոֆեսիոնալիզմը այդ հարցում ավելի դոմինանտ է։ Երևի, երբ որ տեսնում եք, հասկանում եք, որ դա պարը ամեն անդամենը եւ ամեն ինչը այդքանով է շարունակում եւ ավարտում, իհարկե ավելի հեշտ է վերաբերվում։ Շնորհակալություն։ Ադրիանա, դու որ դասարանում ես սովորում? Առաջին։ Առաջին։ Իսկ ի՞նչ ես սիրում անել դասերից հետո, ինչով ես սիրում զբաղվել։ Նկարչությամբ։ Նկարում ես, ի՞նչ ես նկարում։ Ծաղիկներ։ Իսկ մայրիկին նվիրում ես հետո նկարները։ Իսկ նրան օգնում ես տանը։ Այո։ Ինչ ես անում, որ օգնում ես։ Ճաշկ եմ պատրաստում։ Ճաշիկ։ Ինքան կուզե Ադրինա, Ադրիանայի փած ճաշիկ։ Ադրիանը լավ խաշա դնում իմիջ։ Շատ անգամ Ադրիանան օրինակ սալատները, ակցիաները սիրում պատրաստել եւ պարտադիր օրվա մի հատված ունի, որ հայրիկի համար ակցիանա պատրաստում։
Գեղեցիկ, ինքը իր աշխատանքը անում է եւ անհամբերս պատմում է թե երբ հայրիկը գալու որ պիսի դարձանա ինքը համտեսի։ Ադրիանա, իսկ որոշել ես ինչ ես դառնալու երբ մեծանաս։ Ինչ։ Խոհարար։ Խոհարար, ուղջյան։ Էմիլի մոտ ինչ նախասիրություններ եք հայտնաբերել։ Քանդելու։ Էմիլին Քանդող գրիգա։ Էմիլին դեռ այդպես շատ ակտիվ է ինքը բավական։ Ատամհատիկին ինչ է վերցրել։ Բժիշկա հավանաբար կլինի, որովհետև բան վերցրեց սպրիչ ու հասկացանք հնարավոր է որ բժշկուհի լինի։ Բայց գիտեք ինչպես էր, բացի ուրեմն սպրիչը վերցրեց նաև գումար, այսինքն փող էինք դրել։ Հա, այսինքն մենք հասկացանք, որ ինչ է լինի հարուստ, հա, հարուստ պետք է որ լինի։ Այսինքն լավ մասնագետ բնական։ Ես ուրախ եմ եւ տեսնում եմ, որ երկուսով խաղում են։ Դուք Մանուկ հասակում Գրիգորի հետ նույնքան ընկերներ եք եղել։ Ուղղորդել, պաշտպանել իրարու։ Մանկուց մինչ օրս կարելի ասել եւ չեմ պատկերացնում, որ ինչ որ մի բան կարող է փոխվի։ Չի կարող այդպեսի բան լինի միանշանակ։ Լյանա, իսկ մեր Բեզայի հետ Գրիգորին լավ է լեզու գտել, հեշտ է լեզու գտել։ Շատ հեշտությամբ։ 5 տարի չի տևի ամենը։ 10-0։ Սերգեյ, առաջին քայլերը դուք եք արել որպես փեսա, թե միանգամից ինքնըստինքյան ստացվեց։ Եվ արդյոք այսքան ասած չեմ հիշում, բայց կարծեմ տենց առանձնապես ինչ որ քայլեր չենք արել։ Ցելի առաջին քայլը ծաղիկներով։ Ծաղիկներով իրացինք։ Չէ, դա մի բակից էինք, ոնց է լինի, ասենք իրար տեսնում էինք։ Թաղի տղեր հասկացավ։ Թաղի տղեր, հա, ինչ որ ֆուտբոլ էինք խաղում, բասկետբոլ։ Տենց առանձնապես չեմ հիշում ինչ որ հատուկ Լյաննայի համար գնայ գրիշին ինչ որ թույլտվություն հարցնեք։ Ինչ բանը չի եղել մեզ մոտ, քանի որ Սերգեյին արդեն մենք իրար ճանաչել էինք, արդեն ճանաչում էինք, ընկերական հարաբերություններ սկսվել էր ու շարունակում, այսինքն այդ մի ժամանակ երբ որ դաշ պահելնինում, երբ որ Լյաննան եւ Սերգեյին ինչ որ վեճ էին ունենում այդ ընկերական այս հարաբերությունների ժամանակ, միշտ ես ասում թե Լյաննան գալիս էր պատմում, ասեմ, բայց Լյան կարողա սենց ա եղեմ։ Լյանան ասում էր, չեմ հասկանում, դու իմ աղբերն ես, թե Սերգեյը աղբերն ես։ Միշտ էլ պես է Լյանան։ Ասում, ես ուղղակի տղայեմ ու հասկանում եմ, ինչ կարող լինել։ Ոչ որ չեն ասում, տղայեմ հասկանում եմ, հա, հա, հասկացանք, էլի, հասկանում եք իրար։ Մենք էլ դեռ քան հասկացում չենք։ Այդ դուք էլ իրար եք հասկանում, չէ՞։ Այդքան լավ իրար հասկանում եք։ Համատեղ գործ, աշխատանք, չոր նոր պլաններ 2012-ում կան։ Կան, իհարկե, այսինքն շատ Սերգեյ էս ասի, իմ առաջի գովազդը, երբ որ ինձ գովազդերը պետք, Սերգեյն է պատրաստել, երկրորդը արդեն պատրաստել է իմ ընկերը, Մանտաշը։ Ռեկլամացիան, ռեկլամացիան, հա։ Եվ հիմա պարզվեց։ Չէ՞ ես իմանում շեշտը։ Հիմա արդեն նորից որոշել ենք այն գովազդը, որ ունենք Ամերիկայում, նույն գովազդը ստեղ նկարանվի, արդեն Սերգեյի միջոցով։ Գրիգորի Սետրակյան, Սետրակյանները արմատներով որտեղից են եւ այդ պարային գիծը հա արդյոք ձեր գեներում եղել է սկզբանե։ Պարային գիծը գեներում չի եղել, պարենը քույրս եւ ես։ Իրականում ենք ժամանակ եղել ենք Ալոնց, հետո արդեն փոխվել ենք դարձել ենք Սետրակյան։ Ալոնց։ Այո։ Սետրակյանները ես այսինքն պապիկսը դարձել Սետրակյան։ Ալոնց Սեթոյան, հետո Սետրակյան։ Ես գիտեմ, այսինքն ինչքան որ հետադարձ գնացել եմ, գիտեմ որ պապիկս աշտարակում են, այսինքն աշտարակից են եղել։ Հետագայում արդեն անտեղափոխվել են Ռուսաստան եւ դարձել է Սեդրակյան։ Իր եղբայրները Սեթոյան են մնացել, ես դարձել, մենք դարձել ենք Սեդրակյան։ Բայց որտեղից է եկել այդ Սեթոյանը։ Անոնցը չգիտեմ։ Ամենաշատը որ հետադարձ գնացել է Սեթոյանից Սեդրակյան փոխվելու հիմ պատճառը եղել է Ստալինյան շրջանում արդեն խառը իրավիճակի ժամանակ բավականին ակտիվ է եղել մեր պապիկը եւ որպիսի իր բարեկամներին ոչ մի խոչընդոտ չլինի, ոչ մի կերպ չկարողանան հասնել, դրա համար արդեն փոխել է Սետրակյան։ Հա, բայց բան Սետոյանը փոխվել է Սետրակյան։
Ես շատ շնորհակալ եմ, որ այսօր եկաք, մանավանդ հաշվի առնելով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից երբ գալիս են, 5 րոպեն մեկ անընդհատ ծանոթ ընկեր, բարեկամ, ազգական, չէ՞, անմիջապես։ Բայց, Գրիշա, ինչ կմաղթեք, մանավանդ երբ հաշվի առնենք 2012-ն արդեն ներխուժեց մեր կյանք, և ինչ նոր նախագծեր կարող են լինել M-Dance Studio-ի կողմից կամ ձեր կողմից 2012-ին։ Կմաղթեմ առաջնայարդ, որ բոլոր մարդկանց մոտ պարով լի տարի լինի, իսկ են պարը ինքն իրեն արդեն ուրախություն է բերում։ Ու ձեր երկու ընտանիքներում այդքան պար կա, ձեզ դեռ քիչ է, հա, դե միանալ բոլորին եք մաղթում։ Ցանկանում եմ, որ բոլորի մոտ լինի այդ ամենը։ Պլանները արդեն 4 ստուդիան հույսով ենք այս տարի, քանի որ 4 ստուդիան ինքն իրեն ստեղծվեց 1 տարվա մեջ, ինքը մի հատ էր դարձավ 4, հույսով ենք այս 2012-ը կկրկնապատկվի այսքան ստուդիաների քանակը։ Պլաններ կան, նախագծեր կան, հերոստատեսային ինչ-որ նախագիծ կա, որը որ հիմա քննարկվում է, և հույսով եմ արդեն առաջ կգնա և կարողանանք դա հաստատել։ Փորձում ենք դրանով զբաղվել, և իհարկե մեր աշակերտներին տանել ավելի առաջ։ Հիմա ունենք դասավանդողներ, աշակերտներ, որոնք ուրիշ պարային պրոյեկտներում են, Հարութը, Տոպալիձեն մասնակցում եմ նորից պարային ծրագրում, հիմա իրան ենք սատարում, փորձում ենք այնպես անել, որ ինքն էլ հաղթող ճանաչվի նորից M-Dance Studio-ից, և կշարունակեն գնանք առաջ, կտեսնենք ինչ սյուրպրիզներս կբերի մեզ։ Գրիշա, դա աշխատանքային մասը, իսկ ընտանեկան մասով, որն է ընտանիքի բարեկեցության գրավականը, և կարող եք հեռվից հեռու ողջույններ հղել ձեր ընտանիքի անդամներին։ Ողջունում եմ իմ ընտանիքի բոլոր անդամներին, մենք ապրում ենք իմ ծնողների հետ, ծնողներս միասին են, բոլորին ողջունում եմ, համբյուրում եմ, և ամենաշատ-շատ ջերմ համբյուրներս գնում եմ աղջկան, որում որ ես շատ կարոտել եմ, ու ամենաշատը սպասում երբեմ իրեն տեսնել, որ նորից գրկեմ, այդ իր ժպիտը վայլեմ։ Ամենա, այսկն երջանքցեն գրավականը երևի այդ փուչուր բալիկներն են, որ մեծանում են, արդեն երջանկությունն էլ հետևաբար ավելի է մեծանում։ Շնորհակալություն։ Լիաննա, դուք ինչ կմաղթեք, և որն է ձեր տեսակետի ընտանիքի բարեկեցության և հանգիստ ապրոստի գրավականը։ Համերաշխությունը, բնականաբար փոխանցել կնոջից թե տղամարդուց։ Ես կարող եմ ասել, որ դա երկկողմանի է, ամեն դեպքում երկկողմանի է, ինչպես կյանքը փիլիսոփայություն է, և նայած թե որ դեպքում ով է ինչ քայլ անում, փոխըմբռնում, սեր, եթե սեր կա, ամեն ինչ կարող է լինել, ամեն ինչ, սեր հանդեպ ամեն ինչի թող տածեն։ Շատ շնորհակալ եմ, Սերգեյ։ Ես ուզում եմ մաղթեմ բոլորին, որ այս տարում բոլորը երջանիկ լինեն։ Երջանկությունը շատ կարևոր է առողջ ընտանիք ունենալու համար։ Մնացածը դա կողքից կարելի ասել ինչ-որ եկող գնացող երևույթներ։ Հա, երևույթներ են, որը պետք է լուրջ վերաբերվել։ Չգիտեմ ինչպես առհասարակ երջանկությունը, բայց ընտանեկան երջանկությունը հստակ հաստատված երևույթ է, և այո, բոլորին մաղթում եմ հենց այդ երջանկությունը, ով էլ չունի թող գտնի գալ 2012-ին, որն արդեն եկել է, իսկ ուզում եմ ավարտել հետևյալ խոսքերով. գտնել կյանքի իմաստը երջանկությունը, գտնել երջանկությունը կյանքում իմաստը։ 2012-ին մաղթում եմ բոլորին նոր իմաստ։